տնտեսական համագործակցության մասին համաձայնագրով նախատեսում է կողմերի փոխազդեցության բազմակողմ զարգացման պարտավորություն, որի նպատակն է հանդիսանում ապրանքների և ծառայությունների առևտրի խթանումը, կոոպերացիայի ընդդայնումը, ինչպես նաև կապիտալ ներդրումների, ընկերությունների հիմնադրման և գործունեության պաշտպանության ժամանակակից ստանդարտների ապահովումը։ Այս ժամանակ վերոնշյալ համաձայնագրով ամրագրվում է ապրանքների ազատ առևտրի ներդրումների և ծառայությունների մասով համաձայնագրերի կնքման կողմերի մտադրությունը համաձայն վերջիններիս կողմից սահմանված կանոնների և իրավասությունների։ Սինգապուրի Հանրապետության հետ անցկացվել է 7 բանակցային փուլ, որոնց շրջանակներում բանակցություններ են տարվել նաև շրջանակային համաձայնագրի կնքման մասով, որի նպատակն է ձևավորել պայմանավորվածությունների փաթեթ, ապրանքներ պլյուս ծառայություններ պլյուս ներդրումներ ձևաչափով, ինչպես նաև երկկողմ բանակցություններ ծառայությունների առևտրի և ներդրումների իրականացման համաձայնագրերի կնքման վերաբերյալ։ Համաձայնագրի նպատակն է ստեղծել շահավետ միջավայր և պայմաններ փոխադարձ առևտրային հարաբերությունների զարգացման և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բնագավառներում կողմերի միջև տնտեսական համագործակցության խթանման համար, ինչպես նաև վավերացնել կողմերի միջև առևտրային և ներդրումային խոչընդոտները, նվազեցնել բիզնեսի ծախսերը և բարձրացնել տնտեսական արդյունավետությունը։ Համաձայնագրի վավերացումը պայմանավորված է Եվրասիական տնտեսական միության շրջանակներում համագործակցությամբ, որը բխում է կառավարության 2021 թվականի օգոստոսի 18-ի 1363-ա որոշմամբ հավանության արժանացած կառավարության 2021-2026 թվականների ծրագրի հավելվածի 1.1 դրույթներից, մասնավորապես ԵԱՏՄ-ի շրջանակներում կառավարությունը շարունակելու է նախաձեռնողական և փոխշարավետ համագործակցության տարբերակների քննարկումները, միտված կառույցին ձեռած հնարավորությունների առավելագույն օգտագործմանը, գործընկեր երկրների միջև առևտրաշրջանառության ծավալների աճին և կոոպերացիայի զարգացմանը։